Իմոտ աշխատանքային օր այսօր, բայց միևնույնն է ժամանակ գտել եմ, որ ձեր հետ շփվեմ եւ մտքերս կիսեմ ձեր հետ։ Այսօր կխոսանք այն նորությունների մասին, որոնք ես տեղադրել եմ իմ Facebook-յան էջում։ Դա կարևոր է, որովհետեւ որոշ բաներ կա, բացատրության կարիք ունի։ Հույս ունեի, որ բացատրության կարիքը չի ունենա, բայց զգում եմ, որ կա, եւ բերեք այդ նորությունները քրոնիկական ձևով, իմ տեղադրած այդ ժամանակի քրոնիկայով վերլուծենք եւ միասին տեսնենք, թե ինչ եմ ես այդտեղ տեղադրել։ Ուրեմն, Ժորժ ջան, առաջիկա 8 տարիների ընթացքում Հայաստանում 18.7 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում կարվի նոր անտառային տարածքներ հիմնելու համար։ Սա շատ ուրախալի նորություն է իմ համար, ամենայն դեպս, որովհետև Հայաստան եւ կանանչ լինելը դա շատ կարեւոր է։ Կանանչ միջավայրը դա ջրի խոնավության եւ կյանքի նշան է։ Այս մեկ շատ լավ հասկանում ենք, որ Հայաստանում սարերը շատ են, իսկ ծառաշատ սարերը դա մի հատ հրաշք բան է, Ժորժ ջան։ Նորությունը տեղադրեցի ու տեսա միանգամից մարդիկ բողոքում են, որ ինչի է Ամերիկան այսքան քիչ փող տալի, եթե Եվրոմիությունը միլիարդներ փողեր է տվել։ Սկզբում չհասկացա, թե ինչ են մարդիկ կարծում, որ սա Ամերիկան այս փողերը հատկացրել, հետո տեսա, որ հասկացա, որ դա մարդիկ կարծում են, որովհետև նյութում գրված է 18.7 միլիոն ԱՄՆ դոլար։ Մտածում են, ուրեմն Ամերիկան է տվել։ Ոչ, Ժորժ ջան, դա Ամերիկան չի տվել, դա վերջին հաշվով կարևորել չի գումարը, որտեղից է եկել, ուղղակի Հայաստանի Հանրապետության բյուջեից գումարը տրամադրում են այս պրոյեկտին, եւ մոտակա 8 տարիների ընթացքում ավելի շատ կանանչ ենք ունենալու Հայաստանում, որը ողջունելի է։ Եվ իմ ընկերներից մեկը Ստելան, ով որ ին Facebook-յան էջերում ես սկսում եմ նրան նյութերը, որովհետև նա շատ լավ գործ է անում Հայաստանում, գյուղերով ճանապարհորդում է եւ ցուցադրում է գյուղերը եւ օգնում է այնտեղ ներկում այդ պարիսպները բան անում, եւ նա մի քանի անգամ ցուցադրեց, որ շատ կարեւոր է, որ կանանչը շատանա Հայաստանում, եւ խորհուրդներից մեկն է, որ եթե ինչ-որ բան եք ուտում, միրգ այդ մրգի կորիզները մի քցեք, պահեք, եւ երբ ճանապարհորդում եք, ինչ-որ մի տեղ գնում եք, ուղղակի նետեք բնության մեջ, շանս կա, որ նրանք կաճեն եւ կդառնան պտղաբեր ծառեր։ Հայաստանում միրգը պտուղը շատ լավ աճում է եւ ինչքան շատ ծառեր լինեն, ինչքան բնական ձևի, ոչ թե ասենք տանը ինչ-որ միտեղ տնգենք, բայց ասած որ գցում ես ինչ-որ միտեղ աճում, ա նշանակում նա համապատասխանում է այդ հողին եւ իրար բռնում են կորիզն ու հողը եւ ծառը աճում է։ Դա շատ լավ երևույթ է։ Հետո տեսա, որ կանանչի առումով ամենականանչ նահանգներից, մարզերից մեկը Հայաստանում, եթե ոչ ամենականանչը, դա Լոռինն է, եւ տեսա, որ Լոռիում տուրիզմը շատ ուժեղ ձևով զարգանում է։ Այս ոչ թե սենց, այլ սենց արդեն դեպի վերև է գնում, եւ ես վստահ եմ, դա կապ ունի այդ կանաչապատման եւ հասկանում եմ, Ժորժ ջան, երբ սարեր ժայռեր են լինում եւ կանաչ են լինում, հələ մի հատ էլ ջու լճեր, դա արդեն աշխարհի վրա ամենահետաքրքիր եւ սիրուն տեղերից մեկն է լինում։ Տեսա, որ կրաֆտ էին անում ջրի վրա, այդ նավերով շարժվում էին, եւ շատ ուրախալի է, որ տուրիզմը Հայաստանում տարբեր տեղերում, տարբեր բնակավարներում բարգավաճում է։ Ես կարծում եմ, որ Հայաստանի ուժը ոչ թե բնության մեջ է, այո, բնությունը հատուկ է տալ, բայց դա Հոլանդիայի բնությունն էլ հատուկ է, ալպերինն էլ, աֆրիկայինն էլ։ Ուղղակի մենք մի բան ունենք, որ ոչ միտեղ այդպիսի երևույթ համարյա չկա, դա այդ հին հայկական եկեղեցիներն են, որը մի կողմից ցավոք սրտի տենց անտեր թողնվել են ու տենց մնացել են, բայց մյուս կողմից տուրիստական ուժ ունի, որովհետև ասենք տեսնում ես շենքը կա, բայց ծառերը են վրան աճում, բայց շատ բնական ձևի
այնտեղ բնությունը եւ հայ մտքի շինարարությունը հանդիպել են իրար եւ մի հատ շատ ուժեղ բան է ստացվել, որը մենք ቱրիզմի առումով կարող ենք էքսկլյուզիվ ձևով օգտագործենք։ Եվ այո, այդ առումով էլ գործեր են արվում։ Հետո տեղադրել էի Վահե Գրիգորյանի մասին մի post, իմ post-ից տեղադրելուց հետո որոշ կայքերը վերցրեցին եւ տարածեցին եւ շատ ճիշտ տարեցին, որովհետեւ այս մարդուն ես արդեն մի քանի շաբաթա ինտենսիվ հետևում եմ։ Վահե Գրիգորյանը դասամանադրական դատարանի դատարաններից մեկն է եւ պետք է ասեմ, որ այդ մարդու ազնվությունը, լոգիկայի մեջ խոսալը, արգումենտների օգտագործումը, ես շատ ուրախանում եմ, երբ այսպիսի մարդիկ եմ տեսնում։ Եվ միշտ ասել եմ ձեզ, վատը պետք է ասենք, վատը վատը, բայց լավն էլ պետք է ասենք։ Այս մարդը իմ կարծիքով բացի նրանից, որ լավ, իսկապես լավ ազնիվ դատավոր է, իմ կարծիքով նա լավ մարդ է։ Ուրախ եմ, որ ուրիշ կայքերն էլ անդրադարձան նրան եւ շատ ավելի ուրախ կլինեմ, եթե ավելի շատ նրա մասին լսենք մոտակա օրերից։ Դրա հակառակ կողմը դատական դեպարտամենտների դեպարտամենտի ղեկավարը ազատվեց պաշտոնից նույն լոգիկայով, եթե լավա լավա, ասենք նա, եթե վատա, ադիոս, մնացիր հին գնահների կողք։ Հետո լավ, այս մասը անցնենք, գանք հասնենք մեր հիմա այս մարդուն, չգիտեմ, ու միշտ չեմ հասկանում ոնց ներկայացնեմ, ասենք որպես պարլամենտի անդամ, որպես դասախոս, ուրեմն բերեք ներկայացնեմ որպես դասախոս, որովհետև նա ինչ-որ միտեղ դասախոս է։ Հիմա ես ուղղակի կադրերը ցույց չեմ տա, կարող է շատ զզվելի թվա, հիմա մենակ ձենը լսենք, տեսնենք այս մարդը ինչ ասում, դասախոսն է, սա մեջ բարձրագույն ացաների է, դասական այդ սովորելու բանի դասախոսնից է, ասենք մեր ապագան նա կերտում է, լսենք։ Արդյունքի դատախազություն, հիմա որ ես նա ենթադրենք նա աղջկա, ասենք արի քեզ շինեմ, ես հետո դուք հանգած բարով խելով կօգնեք ինձի իմ արտահայտությունը մեկնաբանել, այնպես անկարել եւ վերարտադրել, այնպես որ իբր ես ասել եմ, աղջի ջան, արի նա քեզ կառուցեմ, արդյունքի դատախազություն, հիմա որ ես նա ենթադրենք նա աղջկա, ասենք արի քեզ շինեմ, ես հետո դուք հանգած բարով խելով կօգնեք ինձի իմ արտահայտությունը մեկնաբանել, այնպես անկարել եւ վերարտադրել, այնպես որ իբր ես ասել եմ, աղջի ջան, արի նա քեզ կառուցեմ։ Լավ, երկու անգամ այդ դասախոսությունը լսելը կարծում եմ ավելի քան բավական է։ Ինչպես դուք դա կռայեցիք, այո, սա շինարար Գևորն է, որը չգիտենք, չենք հասկանում, թե ոնց բախտի բերմամբ թե պատահմամբ հայտնվել է այդ դասախոսի աթոռին։ Դե հասկանում եք ոնց էր պարլամենտ հայտնվել, Գագոյի ճուտը պիտի այսպես բան լինի։ Ու հիմա ամբաղ-զամբաղ նորից խոսում եմ։ Ժորժ ջան, տեսեք, այսպես բան կա, ես ինքս մանուկ հասակից, նույնիսկ ես միշտ հասկացել եմ, ինձ սովորացրել են, որ եթե ինչ-որ մեկը թեկուզ քո հակառակորդը ընկնում է գետնի վրա, մի հատ էլ ավելորդ չես խփում, չի կարելի, ուղղակի քո պատիվը պետք է պահես այդ ձևով, չի կարելի։ Եվ ես չեմ փորձում եմ շատ կորձ ձևով չանդրադառնամ այս տեսակի մարդկանց, ուղղակի նրանք իրանք չեն հասկանում ուղղակի, որ պարտությունը կյանքի մի մասն է, նրանք պարտվել են, այս Գևորիկը մեծ հաշվով պարտվել է, նա ոչ միայն պարտվել է այդ քաղաքական դաշտում, նա ցանկացած բանում զախուղել է, ոչ մեկ չի ընդունում նրան, գնաց Քոչյանի մոտ, այնի չընդունեց, Գագոն հանեց քսես դուս, համալսարանում չեն ընդունելու, նույնիսկ Քուչում հիմա էլ իրան չեն ընդունի, այդ Բիսետկում, որտեղ նա թակավոր էր։ Ուղղակի ես այս մասը չեմ հասկանում այս հների, որ եթե դու փոսն ես ընկնում, հասկանում ես, որ դուրս գալու ելք չկա, դու ինչ ես այդ փոսըդ լապատկեն վերցրել ու ավելի խորացնում։ Ես այսպիսի մարդկանց չեմ հասկանում, բացի դրանից ինչ-որ միտեղ խղճում եմ,
խղճում երևի ճիշտ բառնա որտեղ էլ արդեն ճար չկա ասենք մտնում ասենց ամբաղ բաներ ա խոսում ուղղակի փորձեք հումորով մոտենալ այսպիսի երևույթներին որտեղ այդտեղ լուրջ բան էլ չկա չի եղել երբեք ինչ որ ուրիշի անձրևանոցի տակով եկի հասել են ինչ որ միտեղ բայց հիմա այդ անձրևանոցները չկա ու սա այդ ֆասադը իշնում ով այս տեսակ մարդիկ դեռ չունեն բայց շատ ցավալիա ազգային ժողովը բան հասել բայց շատ ցավալիա որ այս մարդը սովորացրել է մեր երիտասարդներին համալսարանում դասա տվե պատկերացնում եք նոր հայաստանում կարգին դասախոսներ կարգին մարդիկ ամեն ինչը տեղը տեղին ճիշտ մարդիկ ճիշտ տեղերում դա շատ կարևոր է ժորժան մեր մոտ եւ ընդհանրապես մոլորակի շատ տեղերում երկորյա փոթորիկների եւ անձրևների օրա սպասվում իմ տունը հարավում հոլանդիայի համարյա ջրի տակ անցել բայց բարեբախտաբար ասում 1000 շնորհակալություն վերջի են քանի սանտիմետրը պակասելա որ ջուրը մտնի իմ տարածք եւ իմ տուն եւ այլն այսինքն առաջի այդ փորձությունը որ ասում եմ լավ բրցանք անձամբ բայց բոլորիդ խնդրում եմ ուշադիր եղեք Եվրոպայում, Ամերիկայում, նույնիսկ Հայաստանի որոշ մարզերում կարող է փոթորիկներ եւ ջրեղեղներ լինի, ուշադիր եղեք ժամանակին էվակուացրեք կամ ժամանակին արեք նա ինչ որ պետք է։ Իմիջայլոց ես մի քանի օր առաջ էլ տեղադրել էի ինչ որ post շատերը չհասկացան ինչի մասին է խոսքը։ Ժորժան, ամսի 15-16-ից մոլորակի վրա իմ հաշվարկներով սպասվում է շատ ոնց ասեմ, բարձր ջերմաստիճան եւ չորություն։ Մոտարապես 40 օր կտևի դա եւ այդ 40 օրվա ընթացքում ամենացավալին նա է, որ շատ զոհեր են ունենալու մարդիկ, ովքեր մահանում են շոկից։ Հայաստանի առումով շոկը անտանելին, դուք եթե կարծում եք դա արդեն ունեցել եք, սխալվում եք, անտանելի շոկերը դեռ արջևում են եւ ուշադիր եղեք, որովհետեւ շոկը իր հետ բերում է եւ նույնպես այդ բաժարները, այդ հրդեհները ամփույթ մարդիկ, թե միտումնավոր, թե պատահական կարող է ինչ-որ դետեղ էլ նպաստեն, որ հրդեհ լինի եւ բոլոր Հայաստանով մեկ, մանավանդ Երևանի շրջակայքում կարող է ինչ-որ վատ բաներ լինեն տակության եւ հրդեհների հետ ուշադիր եղեք, խնդրում եմ։ Շատ եմ խնդրում մանավանդ տարիքով մարդկանց, 60-նաց մարդկանց, բան ու շատ ուշադիր եղեք ձեր պապիկներին, ձեր տատիկներին, եթե շոկա այնպես արեք, որ ջուր խմեն, ջուրը շատ կարևոր է, մինիմալ 2-ից 3 լիտրից, եթե շատ շոկա, ըլը մի լիտր էլ ավելորդ, եւ խուսափեք արևի տակ լինելուց, հասկանում եք, այդ արևի ճառագայթների ուժը այս տարի, վաղը չէ մյուս օրվանից շատ ուժեղա լինելու եւ այդ ուլտրավիոլետ այդ ճառագայթները շատ վնասակար կարող են լինել։ Կապեն կտեսնենք։ Ուրեմն այն շարքից, որ ասում են գողը գողից գողացավ, աստված վերևից զարմացավ, Երևանում թալանել են հայտնի դատավորներից մեկի Ռոբերտ Քոչյանին ազատող դատավորի տունը։ Ինքն էլ չգիտի երբ է, 10-ից 12-ն են ասում, թալան է, այսինքն տուն ունի, բայց մի քանի հատ երևի տուն ունի, չի գնացել, հետո գնացել է, տեսել է, թալանել է։ Սա այն դատավորն է, որ ես վստահ եմ ուղղակի, վստահ եմ, որովհետև Ռոբերտ Քոչյանի գործելաոճը հասկանալով, հին այդ ծախված դատավորների գործելաոճը հասկանալով եւ այդ դատի տեղյակ լինելով, այս մարդը
գումարներ, բաներ վերցրելա ու գործ արելա։ Ու շատ հավանական է, որ այդ գումարները վերցնելու հանգամանքը հենց պատճառն է, որ թալանել են իր տունը, իմացել են, որ գումարներ ունի, պահած սևով բանով դեմ չի ցույց տալու փողունը, դատավոր է, իրավունքի կաշառք վերցնի ու փողը տարած մինը։ Տեսա, որ շատերը գրում էին, որ հենց ինքն է դասավորել, որ տարել են, բան ուղղակի ես իմաստը չեմ հասկանում, ինչ իմաստ կա, որ ասես ինտերնետից ասես 20,000 դոլար փող են գողացել։ Դրա լավը որն է, ոնց կարող ես թաքցնես կամ ինչ-որ բան անես։ Ես կարծում եմ ուղղակի իմացել են Ռոբերտ Քոչարյանի շրջապատից մարդիկ ու մտել են փողը տարել են։ Քոչարյանն էլ հիմա փողի կարիք ունի, քեշը վերջացել է, ինչ քեշ կար տարավ կաշարքին տվեց եւ հիմա փող մողա պետք ու այս ձևով կհավաքեն իրար մեջ թալանուցի, մորթոցի, կրակոցի, այն Սյունիքի նախքին մարսպետը, բանը այս նորը իրար այդ կրակոցը կրակ էլ իրար դանակահարել, չգիտեմ ինչ, այդ ամենը սկսել է, այնպես որ հլա իրար ուտելու են, շատ բաներ ենք լսելու։ Նորից լավ նկարներ տեսա Դիլիջանից եւ ձեր հետ կիսվեցի իմեջում։ Այս նկարները ինձ հիշեցնում են Ավստրիան կամ Շվեցարիան, ես այնտեղ հաճախ եմ լինում եւ այդպիսի բաներ եմ այնտեղ տեսնում՝ սար, կանաչ եւ շատ սիրուն տնակներ։ Այսինքն ոչ թե դղյակներ, ինչ որ մեծ, ուղղակի փոքրիկ դղյակի նման տնակներ եւ սա իսկապես հաճելի է։ Իմիջիալով սա տուրիստական կենտրոնն է, որտեղ հյուրընկալում են տուրիստները եւ այո, իմ կարծիքով սա շատ հաճելի է, մանավանդ Եվրոպայից, Ամերիկայից, եթե գնում ենք Հայաստան, ու այսպիսի տեղերը մեր համար դրախտային կարող լինեն։ Խորհուրդ կտամ բոլորին, որ եթե Հայաստան գնաք, ապա մասնակցեք եւ այնտեղ լինեք։ Տեղադրեցի վիդեո Գյումրիի մասին, որովհետև Գյումրին շատ սիրուն է եւ Գյումրիի վրա շատ մեծ աշխատանքներ կա անելու եւ այդ աշխատանքները անում են։ Արվել են եւ արվում են, ուղղակի հասկանում եք, եթե Երևանում ինչ-որ բաներ արել են, տարիներ Գյումրիում չեն արել։ Այսինքն այդ պոտենցիալ Գյումրին ունի, Գյումրին հնարավորություն ունի, որ դառնա Հայաստանի կուլտուրայի կողմից ամնա սիրուն եւ մեծ քաղաքը, ու դա այդ գործը մարդիկ անում են, ինվեստիցիաները արվում են, հենց գյումրեցիները այդ շարժուձևի մեջ կան, հենց որ Գյումրին օրեցօր ավելի քաղցր եւ ավելի հետաքրքիր է դառնում։ Քանի որ Գյումրիում ենք, մի անգամից ասեմ, որ Գյումրից երեք զանգել էին ոմանք եւ բողոքում էին Տիգրան Արզականցյանից ու բողոքում էին, որ իրանց խափել այդ մարդը։ Հետո նորություններով տեղադրեցի իմ սայտում, որ այդ մարդիկ արդեն օրինական ձևով հայտարարել էին, որ փողը չի տվել այդ շտաբների բաները։ Ժորժ ջան, տեսեք, ես միած սենց սկզբունք ունեմ, եթե ուզում եմ շուտ սիտուացիան, այն որ ասում եմ, հասկանամ ինչ է կատարվում, որոշ բաներ կա, որ դա ես կիրառում եմ ու դրա հիման վրա, եթե երկար ժամանակ չունեմ, ասենք շուտ պետք է որոշում ու հասկանամ ինչ է կատարվում, ասենք այդ ինստրումենտներից մեկը նաեւ, որ ես կարծում եմ, որ եթե աշխատավոր ունես ու դու քո աշխատ ու դու հարուստ մարդ ես ու դու քո աշխատավորներու փողը չես տալիս, կապ չունի ինչ աշխատան, դու չես տալի այդ մարդկանց փողը, դու վատ մարդ ես։ Այսինքն ես սկզբնական արդեն լավ տրամադրված չեմ, ասենք բարի ձևով չեմ տեսնում, որ ասենք ինչ որ ընդեղ բարի բան կա։ Ու այս մասով ես արդեն մի քանի անգամ ասել եմ Արզականչյանի մասին, Տիգրանի մասին, ասացի, որ նա լավ բաներ անում, ականոջ հետ գնացել էր Սևանը մաքրում էր, սպորտմենների համար ինչ որ բաներ էր ուզում աներ, բայց միաժամանակ ասացին, որ աշտարակի այնտեղ գործարանում պրոբլեմներ ա ունեցել, աշխատողների փողը չի տվել, հետո ասում եմ ես մի մասներ գործարանը իմ հիմ, հասկանում եք, այս մարդու մոտ մի հատ սենս պրոբլեմ կա, ինքը ցույց է տալի, որ լավ բաներ ա անում ու դա շատ լավ ա, ուղղակի նա չի հասկանում, որ այն բաները, որ պետք ա նա չանի, ասենք աշխատողներին այդպես չխափի, բան չանի, դա չի կարելի ուղղակի,
Ասենք այն քո առած այդ սարի Սևանի բաները, որ հավաքեցիր այդ զիբիլները կնոջից, սա սաղ նորից ջուրը գցեցիր, տարար Սևան գցեցիր, այս գով աշխատողներին փող չտարավ։ Հիմա կապ չունի, որ քո շտաբից են, մենք քո շտաբը չենք սիրում կամ սիրում ենք, հարցը դրանում չի։ Հարցը նրանում է այդ մարդկանց բերել ես շտաբներս դրա աշխատացրել ես։ Ծախս են արել, այնտեղ ասում են ֆոնդ ֆայթ ունենք, վարձը չգիտեմ ինչ կնան տարեման ենք տվել։ Բայց քեզ սազում է այդքան հարուստ մարդ է, բան գլուխ գովում ես, բան մի հատ է գալիս այդ մարդիկ երեսով են տալի ու չեն խափում։ Երեք խոսացի հետներն էս բանը էին պատմում, որ բոլորը քեզ ասում են դու քցիվ ես։ Ախր ոնց կարելի, դու ինքդ մորդանացնում ես, ասում ես աշխարհի ինքան բան գիտեմ, փորձ ունեմ, փող ունեմ։ Խորուրդ ինձնից քեզ, Տիգրան ջան, ես չեմ հավատում, որ դու սենց ասեմ մեծ հաշվով վատ մարդ ես, բայց նորից ասում եմ, իր աշխատողներին հարուստ աշխատատերը փող չտվեց աշխատավարձը, իմ շրջանակներում դա չի կարող լավ մարդ լինի։ Տեսեք, այդ ինստրումենտներից մեկն էլ իմը սա է, եթե ինչ-որ մարդ քրտնաջան աշխատում է, մաքուր ազնիվ աշխատում է, նա չի կարող վատ մարդ լինի։ Հասկանում եք, ես այդպես եմ տեսնում, իսկ եթե այդպիսի մարդուն է գա աշխատում ակ համար գործարանում օրը 10 ժամ անում, դրա փողը չես տալի, դա ստորություն է։ Հիմա այս շտաբի առումով էլ մարդկանց այդ հարցերը լուծի, որովհետև եթե դու ուզում ես Հայաստանին օգնես ֆինանսներով, պրոյեկտներով, դա շատ լավ է, ուղղակի սենց բաներ մի թույլատրի, որ լինի, սա տհաճ է և տեղին չի։ Ժորժ ջան, ուրեմն ձերբակալել են Վարդան Ղուկասյանին, ես այս նորությունը տարածեցի ու տեսա, որ շատերը կարծում են, որ սա դոգի մասին է, կներեք, բայց իմ իմացած նորություններով սա դոգի հետ կապ չունի։ Հասկանում եք, Վարդան Ղուկասյան մի հոգի չի աշխարհի մեջ։ Հիշում եք, որ Աննա Հակոբյանին ընդունեցին գործի ու այն հները սկսին քլնգել Նիկոլի կնգան, չհասկանալով, որ Աննա Հակոբյան լիքը Աննա Հակոբյան կա։ Վարդան Ղուկասյան Հայաստանում շատ կա, ես երկու հոգու ճանաչում եմ, մեկը դոգնա, մյուսը այն ՀՀԿ-յական Վարդան Ղուկասյանն Լեննականից, որը հազարագույն փոխեց։ Հիշում եք այն Թավիշի վերջի օրը, հեղաշարժման վերջի օրը, որ ասում էր քայլ արեք, մերժեք Սերժին, փողոցով գնում է, ինքը ՀՀԿ-յական էր, բայց վերջի օրը բան արեց, դավաճանեց բանին։ Իմ կարծիքով այդ մարդու մասին ա խոսքը, ասենք, բայց հիմա կոնկրետ նկարներ բան չկա, բայց ես այդպես հասկացա, այսինքն իմ ինֆորմացիայով ես չեմ կարծում, որ դա դոգի մասին այդ ձերբակալումը, կալանավորումը։ Նենց որ մի քիչ կսպասենք, իմանանք ով է, նկարով բանով կտրամադրեն և մենք կհասկանանք ով ինչ է։ Ժորժ ջան, Հայաստանում տեսա գոլդ համարանշեր են հիմա բանանում տալիս մարդկանց ու մարդիկ գնում են այդ գոլդ համարանշերը վերցնելու ու դա եկա 74 միլիարդ դրամ փողա մտցնելու հայկական բյուջե։ 74 միլիարդ դրամ, դա 150 միլիոն դոլարի մասին ա խոսքը։ Պատկերացնում եք, ինչ գումարների մասին է խոսքը, որ ուղղակի գժվելու բան է, եթե այդքան փող կա Հայաստանում, մենք այսքան պրոբլեմ ենք ունեցել պատերազմի ժամանակ էլ, չգիտեմ երբ էլ, ինչի մասին է խոսքը, ինչ համարանշան, ինչ բան, ինչ հիմա, սա Ամերիկայի բանով են ընկել էլի։ Դե այս պետության կողմից հասկանում եմ, որ պետությունը դա անում է, բյուջե փող է մտցնում, բայց շուտ ջան, ասենք ձեր համար ինչ այդ ցուցադրական բաները, ես կներեք, բայց ես դա երբեք չեմ հասկացել, չեմ էլ հասկանում, ասենք ձեր մեքենայի վրա գրած լինի AP1005, ես կամ եսի միշտ դուք, դա ինչ տարբերություն, ասենք թող ուրիշ բան գրած լինի, ասենք թող գրած լինի RL45V, ձեր համար տարբերությունը ո՞րն է, ի՞նչ եք ուզում ցուցադրեք, ասենք ինչ դա ուժ է, երևի 5 ժամ հների մոտ այդպես էր, որ ասենք եսի միշտ հատուկ գոլդ համարներ ուներ, դու ուժեղ տղայիր բան, բայց այդ ժամանակ ընթացքը անցել է, հարգելիներս, ամենայն բանով ասում եմ, որ ես կողմնակից չեմ այդպիսի բաներին, բայց եթե աշխատում է և պետության մեջ, ասենք բյուջե փող ամտնում, բարին թող լինի։ Ուրեմն Ժորժ ջան, Մեղրի համայնքապետ նշանակվեց նոր մարդ, ԿՊ-ից
այսինքն մեղրին հիմիկվանից ունի կառավարիչ եւ շատ ուրախ եմ եւ շնորհավորում եմ մեղրիցիներին եւ մեր նորընտիր այս մարդուն, որ ընտրվել է, ես ամենայն բարիք եմ ցանկանում եւ թող որ նրա գործունեությունը ծառայի մեղրի ժողովրդին եւ թող որ մեղրին բարգավաճի եւ ծաղկի Արարատ Թումանյանին այդ նոր համայնքապետքին ես ամենալավն ու բարին եմ ցանկանում Միջադեպ ա եղել այսօր Ժորժան Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին, եթե չեմ սխալվում, ոչ թե Արցախի կողմ, այլ Նախճեվանի կողմ, ցավոք սրտի մահացել ա մեր զինվորներից մեկը եւ Ադրբեջանի կողմից ունեն վիրավորներ, որը հոսպիտալացվել ա, թե հիմա մահացել ա, թե սահ, դա դեռ հայտնի չի, մենք ուշոտ կիմանանք, թե ինչ ա այնտեղ կատարվել, ես մեծ համբերությամբ սպասում եմ մեր ՊՆ-ի հաղորդագրությանը, ավելի ընդարձակ հաղորդագրությանը. Զանգեզուրի պղնձամոլեբդինային գործարան, ձերբակալումները շարունակվում են, շատ են լինելու և իմ կարծիքը և դիրքորոշումը ես առումով Ժորժան հստակ է եղել միշտ, այդ գործարանը պետք է պետականացվի, այդ գործարանի հայկական բաժնետոմսերը պետք է սենց թե նենց ժողովրդին գնան։ Դրսում ինչ ունեն Ռուսաստանից Անգլիայից, դա դեր ժամանակի ընթացքում դրա հարցերը կլուծվի, բայց ներկա դրությամբ պետք է պետականացվի ներքին հայկական բաժնետոմսերը, որովհետև ես վստահ եմ այնտեղ լեգալ ոչ մի բան չի արվել ու ինչ որ իլեգալով է արվում, դա բռնագրավման և բռնագանձման ենթակա է։ Ու պատկան մարմինները այդ պրոցեսը արդեն սկսել են, դա ողջունելի է։ Դա ուղղակի չկարծեք, որ ինչ որ ես կարծում եմ մեկին պետք է պատժեն բանանը, ես դա միշտ ասել եմ, ես նույնիսկ ասել եմ իմ համար կարևոր չի, նույնիսկ եթե Քոչարյանը նստի, չնստի, դա ինձ չի հետաքրքրում, ինձ ավելի շատ հետաքրքրում է թալանը, թալանը պետք է վերադառնա ժողովրդիս, հայ ազգիս, Հայաստանի հային, որ երկիրը կառուցենք, երկիրը իրանք կառուցեն հենց հայերը Հայաստանի և բարեկեցիկ կյանքով ապրեն։ Իսկ ինչ վերաբերվում ա այս հներին, այս հները գիտեք ինչ կա, ամենաուժեղ պատիժը դա նա կլինի, որ նրանք փող չունենա, այս բոլորը ձեռներից առնեն։ Լսեք, Քոչարյանի մասին էլ բան չեք լսում, չեք էլ լսի, նա արդեն այնքան փոքր է, սաղի աչքից էլ ընկել, այն ճուտերը, որ բոլորը նրանց վախենում էին, հիմա ասում մեզի փուրը տվեց, խապեց, բան արեց։ Իսկ հիշում եք, երբ Սյունիքում Փաշինյանը գնացել էր Սյունիք, մի խումբ վատ մարդիկ, մի հատ մեծ ամոթ և քֆուր նրանց, որ հետապնդում էին նրան և ինչ քֆուր և ուշունսկա ասում էին, հլը մեկն էլ ուշունց էր տալի Փաշինյանի հետևորդներին, ով որ ձենտա Փաշինյանի, դրանց լավը, վատը, ինչ ասես, որ չասեցին։ Այս մոլիբդենի ես գործարանի, այդ որ հատ-հատ հանում են, դրանց մեջ այդ դրանցից լիքը կա։ Ու պատիժը ձեր չի լինելու ինչ-որ դատ, ինչ-որ նստել, պատիժը լինելու է, որ հեսա դուրս եք գալու փողոց, ու նրանց ովքեր որ նեղացրել եք ու ձեզնից վախենում էին, այդ ձեզնից չեն վախենալու, ու չեք էլ կարա նեղացնեն, ուղղակի պետք է զգուշենք, որ ձեզ չնեղացնեն։ Մյուս առումներով էլ ասել են, փախնել, այո, փախեք, ստեղ չգաք, Հոլանդիա ոչ չգտնեք, գալիս եք Եվրոպա, տեղեր կա, որ հլը ձեզ կընդունեն, հլը կա, Հոլանդիա չգաք, փախեք ու ուզում եք, այս կոմերը չերևակ։ Եվ վերջին նորությունը, որ ձեր հետ ուզում եմ կիսվեմ, Ժորժան, շատ ուրախացա այս քանի օր առաջ, որ իմացա արդեն պրոյեկտը արվում է և դա իրականացվելու է, դա արդեն 100% բանա, ռեալա, դա նաև, որ Հայաստանի հոպը, օդային պաշտպանությունը շուտով արվելու է Հայաստանի կողմից, նրանք ովքեր չգիտեն, դա մի քանի տարի արդեն արվում է 16 թվականից լրիվ արդեն արվել է Ռուսաստանի կողմից և ոնց ուզե արել են, հոտը հոպը կուզեն կանջատեն, կուզեն կմիացնեն,
ուզենես կանեք, ուզենեն կանեն։ Դա իհարկե մեծ մի հատ կախվածություն ա բերում Հայաստանի համար, որը մեզ դասքի ձեռք չի տալիս։ Այն երբ ասում ենք ոտի կանգնենք, ինքնուրույն լինենք, սա այդ քայլերից մեկն է։ Ինչ է նշանակում Հայաստանի պաշտպանությունը արվում ասենք Ռուսաստանի կողմից, հա, ինչ է նշանակում, կամ Ամերիկայի կողմից, կամ Ֆրանսիայի կողմից, ես ինչ պրիմիտիվ բան է։ Հայաստանի պաշտպանությունը պետք է արվի Հայաստանի Հանրապետության զորքերի զինված ուժերի կողմից, ոչ թե ինչ-որ Ռուսաստան կամ Ամերիկա կամ Չինաստան։ Հասկացանք, ընկերներ ենք, հասկացանք, զինակիցներ ենք, չգիտեմ ինչեր ենք։ Հայը մենակ հային կոգնի, անշա, ժորջան։ Հայն ա մենակ ասենք մտածում Հայաստանի Հոլանդիայում նստած, լավ ապահով կյանքով նստած, բայց մտածում ա, որ Հայաստանի հայը լավ ապրի, որովհետև հայ ենք, հասկանում ես, ես գնամ իշխանել, ուզում եմ փողոց դուրս գամ, գոռամ հոլանդացի եմ, պասպորտս ցույց տամ, չգիտեմ ինչ անեմ, ես ու ինքս գիտեմ, որ մեջից, որ ես հայ եմ, ու աշխարհում որտեղ ուզում ես գնա, որտեղ ուզում ես գնա, մի հատ տեղ կա, որ մենք տուն տանն ենք, մենք միշտ գիտենք, որ ամենավատ վայրանք գնալու ենք մեր տունը, դա Հայաստանն է, դե ուրեմն բերեք սարքենք այդ Հայաստանը, դե ուրեմն բերեք ոչ թե սարքենք, այլ սարքում են, արդեն օգնենք, բերեք գոնե չխանգարենք, իսկ բոլոր նրանք, ովքեր խանգարում են և կփորձենք խանգարեն, դրանց ուղարկելու ենք իրանց տեղը, 90-ականներ և 2000 թվականներ, այսինքն շատ վատ տեղ էր, Հայաստանում տեղ չկա այդ մարդկանց համար, միշտ դուրը բաց է, կփորձեք, փոխվեք, միանաք և սարքենք միասին Հայաստանը, որպեսզի Հայաստանի հայը լավ ապրի, բարի, բայց այդ ձեր մնգած փոսի մեջ կփորձեք, ավելի շատ փորեք ու ձեր ընկերներին քաշեք, գցեք փոսը, դա ձեր պրոբլեմն է։ Հայաստանում ապագա կա, Հայաստանի հայը պետք է ապրի լավ Հայաստանում, աշխարհի ամենալավ ապրելու տեղը հայի համար պետք է լինի Հայաստանը, կրկնել եմ 1000 անգամ, 5000 անգամ էլ կրկնելու եմ, կներեք, եթե շատ եմ կրկնում, չեմ կարա չկրկնեմ, Հայաստանում երբ հայը շատ լավ ապրեց, այդ ժամանակ կվերջանա հայի դժբախտությունը, երբ որ բոլորս դրսից երազենք Հայաստանում գնանք ապրենք, որովհետև այնտեղ կյանքը լավ է, ոչ թե հայրենասիրությամբ, որ թասիբի են ուզում գցեն, ասում են արի ստեղ ապրի, կամ ասում են արի երեխա ունեցի, բան, մենք պետք է ուզենանք, ոչ թե թասիբի գցելով, մենք պետք է նայենք ու նախանձենք Հայաստանի հային, ասենք ինչ լավ են ապրում, ու այդ օրը գալու է, այդ օրը մենք տեսնելու ենք, հլա չեմ ասում, որ մեր երեխեքը թորները ապրելու են ու վայելելու են Հայաստանի կյանքը։ Ժորջան, ես ձեզ շատ-շատ սիրում եմ, հարգում եմ, մնացեք բարով, համբերություն ձեզ, մի փոքր համբերություն, սահմանադրական դատարանից շատ այդպես ընդարձակ չխոսեցի, կխոսեմ ամսի 17-ին, այսինքն մի քանի օր հետո, երբ որոշումը կայացնեն, ընդարձակ արդեն կխոսան դրա մասին, համբերություն և սիրեք իրար, ժորջան, մի չարացեք, սիրեք, որ ապրենք, սիրում, հարգում եմ ձեզ, ժորջան, մնացեք բարով։